եղբայրը, որ գիրքը ցույց տվավ, Աբրահամի ցանկը, դա Աբրահամի ցանկը այդ նյութը Քրիստոսի տերոջ դադաստանների գրքի մեջ կա գրված արդեն, բայց ես առանձրացրի, առանձին գիրք է սարքեցի, որպեսի ավելի հեշտ լինի ընթերնելու, որպեսի գարտակ, կարտում եք, կարևոր գիրք է Աբրահամի ցանկը ուսումնասիրել, որտեղ մենք էլ հավատքի որդիներ ենք, չէ, Աբրահամի որդիներ ենք մենք էլ, մենք պետք է որ նայենք Աբրահամի ցանկը ինչպիսին էր, որպեսի մենք էլ իր ցանկից դասեր օրինակներ առնենք. Ես ընդհանրապես աշխատել եմ Աբրահամի ցանկը վերցրել եմ նրա ցանկի ավելի բացասական կողմերը ցույց տալու համար, որպեսի ոչ թե նրան նվաստացնենք, այլ որպեսի մենք, որպես Աբրահամի որդիներ, եթե մենք տգարանանք, սխալներ գործենք, բան չհուսահատվենք, որտեղ Աբրահամը 100 դարվա քարանու երկրի փորձառություն ուներ, ինքը հենց այնպես մեկից հայր Աբրահամ չեղավ, շատ սխալներ ուներ այդ մարդը, ինչպես մենք ունենք շատ սխալներ, մինչև որ իր հավատքը գադարելության հասավ, բայց Աբրահամի հավատքը մերելների հարության վրա գադարյալ էր անմնացորդ, միայն իր ցանկի մեջ դեր թերություններ գար, և պետք է որ Աստված շտկեր, ինչպես մերը պիտի շտկի, ուրեմն քաշալերում ենք, որ գարտակ վերջավորության մի քանի թերթել Մովսեսի ցանկի եղած թերություններն են վերցրել դարձյալ, որպեսզի մենք չհուսահատվենք, եթե սխալներ գործենք, որտեղ այդպիսի մարդիկ մեծ սխալներ էլ գործեցին, ուրեմն մենք էլ կարող ենք շատ սխալների մեջ ընկնել, բայց պիտի չհուսահատվենք, այնպես որ գարտան օգտակար է։ Հիմա ես ինչ եմ խոսելու ձեզ հետ, ինչ պիտի խոսեի ձեզ հետ, հա, այս պիտի խոսեի, եղբայրը ինչ որ գարտած, Գագիկ եղբայրը ինչ որ գարտած, Ռոմեացի 12-րդ գլուխը, առաջին համարից մինչև 16 համարները. Ես նոր էի աբաշխարել, երիտասարդ էի այդ ժամանակ, երևի 32 տարեկան այդպես. Ինձմով շատ էին ուրախանում, որտև ժողովրդի մեջ երիտասարդներ չկային, մեծահասակ էին ամենը, և ուրախանում էին, ես էլ շատ ոգևորված նոր էի աբաշխարել, այնտեղ տարեց մի քույր գար Սիմա բաջի անունով, ինձ ասեց, որ ես քեզի ասեց Հրովմեացիս 12 գլուխը ասեց նվեր եմ դալիս, ես էլ այդ նվերը ընդունեցի և շատ եմ գարտացել, ինչպես հիմա գարտած, շատ եմ գարտացել, շատ եմ սիրել, Աստծո գանձարանն է այնտեղ, գանձարանը, այնտեղ աթամանտներ կան շողշողուն, այնպիսի բարեր խոսքեր կան այնտեղ, որ աշխարում չես գտնի նման խոսքեր բարեր, և շատ սիրեցի, և սիրելի է այդ գիրքը, այդ գլուխը, և մենք եթե գարտանք, շատ կարտանք, հաջող կարտանք, լավ կանենք, մենք կզորանանք։ Հիմա ուրիշ մի բան ձեզի, հիշում եք ձեզի բան էի դեպել, տնային աշխատանք, բավական երկար ժամանակ, տնային աշխատանք, homework, մորացակ, չէ, որտև բավական երկար դեպեց, մենք չխոսեցինք այդ մասին, շատ զբաղված էին ուրիշ նյութերով, Աստծո որդիների մասին խոսեցինք, և այլն,
բացային թողես, անցային գարել։ Հիմա մի քիչ ուզում եմ այդ մասին խոսել։ Որտեղ էր դա, որտեղ էր, Գագիկ եղբայրս որտեղ գարտաց ինքը, Եբրայեցի հռոմեացիս, 12 գլուխը, չէ, 12-ի 3 համարն էր, չէ, ես ասել էի, դամ հոմվորկ, Քանզի ինձի դրված շնորհքով, ասում է Արաքելը, զայս կսեմ ձեր մեջ գեղող ամեն մեկուն, որ արժանը եղածը մտածել են, ավելի բան չմտածե, բայց զգաստ կենալ մտածե։ Ինչ էր արժանը եղածը մտածել են, մտածելը, արժանը, արժանի եղածը մտածելը ինչ էր, որպես հոմվորկ էդ էի դվել ես ձեզի։ Չեք կարտացել, կամ եթե կարտացել է, այն ժամանակ մոռացել եք արդեն։ Եվ ընդհանրապես չգիտեմ, այդ գլուխը կարտացել եք, երևի կարտացած կլնեք, իհարկե, այդ էր բակաս կարտացած չլնեք։ Գոնե հետ չլի, մի անգամ կարտացել եք, չէ, բայց վստահ, որ ձեր մեջ մարդիկ են չեն կարտացել։ Որոշ գրի եմ արել այստեղ, սրա բացատրությունը, կամաց-կամաց բերի խոսեմ այդ մասին ես, բայց մի քանի բաներ, երբ որ Աբրահամի գրքի մասին խոսեցի, այդտեղ պատկերը դրել եմ, մեջին էլ մեկ հատ պատկեր գա, Աբրահամի, Իսահակի զոհելու պատկերն է, ճիշտ նրա հագարակ կողմը, Քրիստոսի խաչելությունն է, որտեղ Աբրահամը իր որդին Իսահակը զոհելը այլաբանական խորհուրդ է, ներկայացնում է Աստված իր երկնային Իսահակին զոհեց մեզ համար Գողգոթայի խաչի վրա։ Հագարակ կողմը այդ պատկերն է դրված։ Կողքի երեսի պատկերը, եթե տեսակ, այնտեղ Աբրահամը ինքը մեծ տնտեսություն ուներ, 318 ծարաներ գար ձիհեցնող, որոնք իրենց տանը մեջ էին ծնվել։ Բավական մեծ և ստացված կուներ, անասուններ և այլն, և երբ որ Քանանու երկրի մեզ սով եղավ, ինքը Աբրահամ որոշեց Եգիպտոս իջնել։ Այդտեղ նկարի վրա ցույց է դրված Սարալանջից, այսպես իջնում է ինքը առջևից է գնում ամբողջ ժողովուրդը, անասունները, և որտեղ Քանանու երկիրը լեռնոտ լեռնային երկիր էր, Եգիպտոսը դաշտային երկիր էր, և ինքը որոշեց այդ սովի դարին, որ եկավ, Եգիպտոս իջնել և բանդուխտանալ Եգիպտոսի մեջ։ Դա եղավ Աբրահամի առաջի սխալներից մեկը։ Ուրեմն միշտ էլ իջնելը մեզի դանում է դեպի աշխար։ Աբրահամը Բեթելի մեջ էր ապրում, Բեթել, Բեթելը նշանակում է Աստծո դունը, Բեթելը խորհրդանշում է Իսուս Քրիստոսը, ինքը Աստծո դունն է, Աստվածությունը Քրիստոսի մեջ էր մարմնաբես, Բեթել, Աստծո դունը, Բեթեսդա թուզի դուն, Բեթլեհեմ հացի դուն, Բեթել, Աբրահամը այնտեղ զոհ էր անում, Աստծո հետ հարաբերվում էր, թողեց այդ բոլորը, իջավ Եգիպտոս։ Սա խորհրդանշում է, որ մարդը հոգևոր վիճակից իջնում է մարմնավոր վիճակի, ինչպես մարդը Երուսաղեմից, ինչպես երկեցին Երուսաղեմը, Երուսաղեմից իջնում էր դեպի Երիքով, Երիքովը դաշտային քաղաք է, Երուսաղեմը լեռնային քաղաք է, և այնտեղ էր Աստծո դունը, դաջարը, Աստծո ներկայությունը, այդտեղից մարդը իջնում էր դեպի Երիքով էր իջնում, ավազակների ձեռքը անցավ, կիսամերկ թողեցին։ Սա խորհրդանշում է հոգևոր վիճակից մարմնավոր վիճակի իջնել,
Այսօրվա եկեղեցին ուզում եմ ասել, իջնելու վրա է, իջնում է. Լավոդիկեի շրջանը իջնում է հոգևոր վիճակը, թողնում է. Այսօրվա եկեղեցիի, ընդհանուր եկեղեցիի պրոբլեմը աշխարհասիրությունն է, եղբայրներ քույրեր, աշխարհասիրությունը. Բայց ով որ մինչև վերջ համբերի, պիտի ապրի, Փառք Տերոջը, դերը միշտ մեզի հետ է. Ուրեմն, հոմվորքի մասին խոսենք, հոմվորքի մասին, այս գլուխը մենք տեսանք հանճարեղ գլուխը, Եվ պետք է, որ մենք շատ կարդանք, շատ նյութեր գան այս գլուխի մեջը, և առաքյալը այստեղ ասում է եղբայրներ, որ աղաչում եմ ես ձեզի, չի ասում, քեզ ձեզի հրամայում եմ, աղաչում եմ ձեզի եղբայրներ Աստծո ողորմությունով, որ ձեր մարմինները ընձայեք, նվիրեք, կենդանի զոհ որպես, սուրբ, նվիրվի սուրբ այս մարմինը, Աստծո, հաջելի որ է ձեր բանավոր բաշտոնը, մի գերբարանիք այս աշխարի գերբարանքով, ձեր մտքի նորոգությունովը նորոգվեք, որպեսի քննեք թե ինչ է Աստծո գամքը, որ բարի հաջելի ու գադարյալ է. Ինձ տրված շնորհքով ասում է առաքյալը, զայ սկսեմ ձեր մեջ եղող ամեն մեկուն, որ արժանի եղածը մտածել են, ավելի բան չմտած է, հաբազգաստ կենալ մտած է, ինչպես ասված ամեն մեկուն բաժնեց հավատքի չափը, ուրեմն հավատքի չափը. Եվ օրինակ է բերում մարմնի մեկությունը, սրանք բոլորը կապված են իրար հետ. Եվ ասենցի ինչպես մեկ մարմնի մեջ շատ անդամներ ունենք, ու ամեն անդամները միևնույն գործը չունեն, չէ, այդպես չի, ձերքի գործը ուրիշ է, ոտքին ուրիշ, գլուխին ուրիշ, թե մարմինը մեկ է, անդամները շատ են, Եվ իրենց բաշտոնը տարբեր է, նույնպես մենք շատ որներս մեկ մարմին ենք Քրիստոսով, մենք մեկ մարմին, մենք Քրիստոս ենք, և ամեն մեկերնիս իրարու անդամներ ենք, ուստի մենք զանազան բարգևներ ունենալով այն շնորհքի համեմատ, որ մեզի դրված է, մեկ մարմինի մեջ տարբեր անդամներ կան և տարբեր շնորհքներ բաշխված են Աստծո կողմից Սուրբ Հոգիով, և եթե մարգարեություն ունի մեկը, հավատքի չափով գործած է, եթե սպասավորության մեջ է, սպասավորության մեջ թող լինի, այն որ սորվեցն է, սորվեցնելու եդևելնա, եթե այն որ հորդորում է, հորդորելու, ինչ բանի համար որ գանչել է, գանչվել է, յուրականչյուր հավատացյալ, հավատարի մնա իր գոչումի մեջ. Սերը առանց կեղծավորության ըլլա, չարեն զզվելով, բարիին արելով. Եղբայրսիրության մեջ իրարու վրա գորովալից լինել, գորգորալ իրեր, գտալ իրեր. Բացվելու մեջ իրարում է անցնել, ջանքի մեջ թուլասիր չլինել, հոգիով բորբոքել, դերոջը ծարայել, հույսով ուրախ եղեք, նեղության մեջ համբերեցեք, ստեպ աղոտքի գեցեք, սուրբերու բետկերուն հաղորդ եղեք, ձեզ հալածողները օրհնեցեք, օրհնեցեք և մի անիծեք, խնդացողներուն հետ խնդացեք, և լացողներուն հետ լացեք, իրարու վրա միևնույն խորհուրդը ունեցեք, ամբարդավանություն մի ենեք, հավախոնարներուն հետ խոնարեցեք, ինքը զինքնիտ իմաստունի դեղ մի դնեք.
Ուրեմ Բողոսարակյալը իրեն դրված շնորհքով հետևյալն է ասում. Ձեր մեջ եղած ամեն մեկին, որ արժանի եղածը մտածելուց ավելի բան չմտածե իր անձի վրա. Արժանի եղածից ավելի բան յուրաքանչյուրս չմտածենք մեր անձերի վրա. Հավազգաստ կենալ մտածենք, զգաստ կենալ մտածել։ Արժանի եղածը, մենք արժանացել ենք անարակ որդիի հետ ասելու, ես արժանի չեմ։ Անարակ որդին հերացավ հորդենից, հետո աղկադացավ, փոշմանեց, զղջած, ետ դարձավ հորը, ասավ, ես արժանի չեմ այլևս քու որդիդ լինելու։ Եվ հայրն էլ ոչինչ չասեց, չասեց, որ ամբիդան որդի արի դեսնեմ, եվ այլն, ասեց, հանեցեք սրա շորերը, աղդոտ, նոր իր բատմուջանը հակցրեք, մադանի մադին դրեք և գոշկիներ ոտքերին, եվ այլն, այսին որդիս կորսվա ձեր գտնվեցավ, մերա ձեր գենթանացավ։ Ուրեմը մենք նույն ձևով կարող ենք ասել, ես արժանի չեմ։ Եվ փրկված սուրպերի հետ մեկտեղ մորթված կարնուգին ասել, հայտնության 5-րդ գլուխն է, եւ 11-12 համարները, այդ մորթված կարնուգը արժանի է զորություն ու հարստություն, իմաստություն, գարողություն և բադիվ ու պարկ ու օրդնություն առնելու։ Եվ բոլոր արարածները, որ երկինքի մեջ ու երկրի վրա և երկրի տակ ու ձովի մեջ, ամեն ինչ, որ անոնց մեջ կա, լսեցի, որ գսեին աթորի վրա նստողին, կարնուգին, օրդնություն ու բադիվ և պարկ ու զորություն հավիդյանը Սավիդենից ամեն։ Մեզի արժան եղածը գարնուգին պիտի ասենք մենք, արժանի ես տուն դեր։ Մերզի արժանի է ասել Եսայի մարգարեի հետ, Եսայի 6-րդ գլուխ 5 համար, երբ տեսավ թագավորը երկինքը բացված, ասավ, վայ ինձի, ահա կգործվիմ, բիղձ եմ ես, պղձաշուրտն ժողովրդի մեջ եմ ապրում։ Մեզի պետք է միայն արժան է այդպես ասել։ Փառք Տերոջը, որ նրա շնորհքը մենք արժանի չէինք, բայց Տերոջը շնորհքը մեզ արժանի է արել, քանի որ հավատքով եկանք Հիսուսին։ Իր արդարության, սրբության և փրկության հասնելու։ Ուրեմն, ավելի բան չմտածել, Բողոսարակալի գործածած բարի բուն իմաստն է չմեծամտել։ Արժանի եղածը մտածել են, ավելի բան չմտածել, այսինքն չմեծամտել։ Գորոնտացիս 4-րդ գլուխ 6 համարի մեջ, գարտամ ձեզի այնտեղ, Գորոնտացիս 4-րդ գլուխ և 6 համարի մեջ, տեսնենք ինչ է գրված այնտեղ։ Բողոսարակյալը օրինակ էր բերել գորոնտացիներին իր վրա և աբողոս եղբորը վրա, որոնք տարբերություն էին դրել եղբայրների վրա։ Եվ Բողոսարակյալը օրինակ էր դալիս իրենց։
Արսոնք օրինակ բերի եղբայրներ իմ վրաս ու աբողոսի վրա ձեզի համար, որպեսի դուք մեզ սորվիք, մարդոց վրայով գրված են ավելի բան չմտածել, չխորիլ, որ չլատը ձեզ մեկը հբարդանա մեկու համար ուրիշի դեմ, քանզի ով է որ այն որ քեզ տարբեր գնե ուրիշներեն, և ինչ ունես, որ չես արել դու, և եթե արիր, ինչու չարազի պես կբարձենաս։ Ուրեմն աբողոսի մոտ բողոսի դեմ բանարին, աբողոսի մոտ այսպես բաժանում եղավ, բայց առաքյալը ասում է, մենք ամենս մեկ մարմին ենք մենք։ Մեզանից սովորեք, ասում է, որպեսի դուք մեզ սորվիք, մարդոց վրայով գրվածից ավելի բան չմտածել, չխորիլ։ Ինչ է գրված մարդոց վրա? Մարդոց վրա գրված են ավելի բան, մի մտածեք։ Մարդոց վրա ինչ է գրված, դա մտածեք միայն։ Հրոմեացից 3-րդ գլուխ, 9 համարը, այդտեղից կարդամ ձեզի, Հրոմեացից 3-րդ գլուխ. Ուստի ալինչ ասենք, բանով մը ավելի ենք հեթանոսներեն, իրա որ բանով մնալ չենք, վասնզի առաջ մեղադրեցինք հրյաները և հեթանոսները, թե ամենը մեղքի դակ են, ինչպես գրված է, թե արդար մը չգա ոչ մեկը, մեկը չգա, որ հասկնա, մեկը չգա, որ Աստված փնտրե, ամենը խոդորեցան, մեկտեղ ամբիդան եղան, աղեգություն ընող մը չգա, մեկ այլ չգա, անոնց կոգորդը բաց գերեզման է, իրենց լեզվովը նենգավոր եղան, իժերու թույնգը անոնց շրտունքներուն դակ, անոնց բերանը անեցկով ու դարնությունով լեցուն է, անոնց ոտքերը շուտ են արյուն թափելու, գործանում և թեշվարություն կա իրենց ճամփաներուն մեջ, և խաղաղության ճամփան չջանցան, Աստծո վախը չգա անոնց աչքերուն առջև, սակայն գիտենք, որ օրենքը ինչ որ գսե, անոնց գսե, որոնք օրենքի դակ են, որպեսզի ամեն բերան գործվի և բոլոր աշխարհ դատաբարտված լա Աստծո առջև։ Այս բոլորը, որ ասեց, մեկն էլ չգա, բոլորը խոդորեցան, ամբիդան եղան, Աստծո փառքից ընկած են, Ադամից սկսած նրա բոլոր սերունդին է վերաբերվում։ Մարդոց վրա գրվածից ավելի բան չմտածել, այսինքն այդ վիճակից տարբեր մի վիճակի չբարձրացնել, մեկին չբարձրացնել, մյուսին չիջացնել, առաքյալի մտքինը այդ է, որ մեր միշտ աղոտ կլինի ասել, ով դեր Սաղմոս 131 առաջի համարը, Դավիթն է ասում, ով դեր իմ սիրտս չգորոզացավ և իմ աչքերս չբարձրացան, ու ես մեծամեծ բաներու մեջ և ինձ մեծ բարձր բաներու մեջ չքալեցի, այս է արժանի մեզ ասել և մտածել։ Արժանի եղածը, դարձյալ բողոսի մտքի մեջ է ասել, անխուսափելի օրեն հարգավոր է, և ինչ է այդ, որ անխուսափելի օրեն պետք է ինձի և մեզի, այդ է զգաստ կենալ, ինչ է զգաստ կենալ, զգոն կենալ, արթուն մնալ, հոգևոր կյանքի մեջ արթուն, զգաստ կենալ։ Այսինքն մենք մեզ ճանաչենք, մանավանդ հիմա, որ հավատում ենք, թե ամեն բանի վախճանը մոտեցել է, ինչպես Պետրոս Արաքյալն է ասում, ուստի զգաստ լինենք ու աղոտքի մեջ արտում գեցեք,
ասում է Պետրոս Արաքյալը, մանավանդ որ Քրիստոսի գալուստը մոտ է, ավելի զգոնություն, զգաստություն պետք է մեզի։ Եվ նա, որ գալու էր, պիտի գա, եւ արդար հավատքեն պիտի ապրի։ Եվ Արաքյալը ասում է, եթե մեկը ետ քաշվի, իմ հոգիս անոր չի հաջիր, բայց մենք ետ քաշվողներեն չենք, որ գործվինք, հապա գահավատանք, որ մեր հոգին փրկվի։ Իսկ մենք երբեմն ինչպես ենք հանդգնում հպարտանալ, գորոզանալ, մեծամտել և մոռանալով, որ Աստված ուրիշներին էլ ամեն մեկին բաժնեց հավատքի չափը, որպես մեկ մարմին, և տվեց զանազան բարգևներ, և համարձակվենք հպարտությամբ իրարու վրա, ինչ անել, վերևից, այսպես, մինչև ներքև նայել։ Եվ շատ տգեղ երևույթ է, եվ որ աշխարհայինների մեջը գասա, հաջախ լսած կլնեք, ես ովա։ Դա բացարվելու է հավատացյալների մեջ, չենք կարող գորոզանալ, հպարտանալ, որտեղ մեկ մարմին ենք մենք, հպարտանալ և անարգել և մեկը մյուսի վրա վերևից ներքև նայել։ Եղբայրներ և քույրեր, եթե մեկը զգաստ չէ և չի գիտակցում ու ինք իրեն չի ճանաչում Աստծո շնորհքի մեջ, չի կարող հասկանալ նշանակությունը և զորությունը Հռոմեացին 12-ի 16 համարը։ Իրարու վրա միևնույն խորհուրդը ունեցեք, իրարու վրա միևնույն խորհուրդը ունեցեք։ Այո, ոչ ոք կարող է տեսնել և ամեն գնով ձեռք բերել գեղեցկությունը այն հոգևոր նկարագրի, որ այս համարը ցույց է տալիս։ Իրարու վրա միևնույն խորհուրդը ունեցեք, իրարու վրա միևնույն խորհուրդը ունեցեք, և սրանից տարբեր է ասել, իրարու հետ միևնույն խորհուրդը ունեցեք, իրարու վրա միևնույն խորհուրդը ունեցեք, տարբեր է ասել, իրարու հետ տարբեր խորհուրդը ունեցեք, երբեմն կարող է իրար հետ միասին նույն խորհուրդը ունենալ, բայց իրարու վրա նույն խորհուրդը չունենալ։ Իրարու հետ միևնույն խորհուրդը ունեցեք, սա տարբեր է։ Առաջինը պատճառ է երկրորդին, այսինքն իրարու վրա նույն խորհուրդը ունենալ, իրարու հետ միևնույն խորհուրդը ունենալ։ Եվ տարբեր է սա, Արաքյալն է ասում։ Ֆիլիպեցիս երկրորդ գլուխ առաջին համարից մի երկու համար գարտամ ձեզի, Ֆիլիպեցիս, ուստի եթե Քրիստոսով մխիթարություն մը գա, եթե սիրո սփոփանք մը, եթե հոգիի հաղորդություն մը, եթե գթություն ու ողորմություն մը, իմ ուրախությունս դուք լեցուցեք, նույն խորհուրդը ունեցեք, միևնույն սերը ձեր մեջ ունենալով, մեկ շունչ, մեկ մտածմունք, բամ մը գրգրությունով կամ սնաբարձությունով մի ենեք, հապա խոնարհներուն հետ
խոնարելով մեկս մեկ ձեր անձեն ավելի լավ սեբեցեք։ Իրարու վրա նույն խորուրդը ունենալը այս է։ Խոնարհությունով մեկս մեկ ձեր անձեն ավելի լավ սեբեցեք։ Ես պիտի սեբեմ, որ ինձանից շատ ավելի բարձր, ավելի լավ նվիրված հավատացյալներ կան։ Եվ յուրաքանչյուրս էլ այդպես պիտի մտածենք իրարու վրա։ Մի համար կա Մատթեոսի ավետարանի 7-րդ գլուխ 12 համարի մեջ, և այս համարը ոսկե համարն է, ոսկի համարը, ուստի ամեն ինչ, որ գուզենք, որ մարդիկ մեզի ընեն, դուք ալ անոնց այնպես երեք, քանզի այս է օրենքը և մարգարեները։ Ինչ որ ուզում ես, որ մարդիկ քեզ անեն, դու էլ նրանց նույնը արա։ Եթե դու չես ուզում, կե քո մասին բամբասեն, վատաբանեն և այլան, դու էլ բիրի չանես ուրեմն։ Եթե դու ուզում ես, որ կեզ սիրեն, պատվեն, հարկեն, դու էլ բիրի անես ուրեմն։ Իրարու վրա միևնույն խորուրդը ունենալը այս է։ Լացողի հետ լաց, խնդացողի էլ խնդա։ Միևնույն միտքը ունեցեք։ Հրոմեցիս 15-րդ գլխի մեջ տեսնենք այնտեղ ինչ է գրված։ Հրոմեցիս 15-ը, և ինք համարը, և համբերության ու մխիթարության Աստվածը դա ձեզի իրարու հետ միևնույն խորուրդը ունենալ, Քրիստոս Հիսուսի ուզածին պես, որպեսզի մեկ սրտով ու մեկ բեռնով փառավորեք Աստված ու մեր դերոջը Հիսուս Քրիստոսի Հայրը։ Այսօր համար մեկս մեկ ընդունեցեք, վասնձի Քրիստոս ալ մեզ ընդունեց Աստծո փառքի համար։ Ես վաղոց սենց բաներ չեմ կարոզել, չէ, եսպիսի բաներ վաղոց չեմ կարոզել ես, որովհետև ես վստահ եմ, որ Աստծո ժողովուրդը հոգևորապես ինքը առաջդիմություն ունի, մեծ բարձր մագարտակ ունի հոգևոր, և այս բոլոր բաները մենք գիտենք, և գիրարում ենք այս բոլոր բաները, իրարու նկատմամբ գորովարից ենք Պարք Տերոջը, ես աշխատում եմ ձեզի ավելի Քրիստոսի անձը ավելի ներկայացնել, նրա Աստվածությունը, նրա արած գործերը, մի խոսքով վարդապետական բաներ ավելի, մնացածը թողնում եմ ձեր հայացողության։ Թե ինչու Աստծո որդիները իրար հետ միևնույն խորուրդը չեն կարող ունենալ, պատճառը այս է, որ իրարու վրա
միևնույն խորուրդը չունեն։ Իրարու հետ նույն խորուրդը չեն կարող ունենալ, պատճառը այն է, որ իրարու վրա նույն խորուրդը չունեն։ Հասկանում ենք, չէ՞։ Եվ թե ինչու համար իրարու վրա միևնույն խորուրդը չունեն, պատճառը այս է, որ ազգաստ չեն։ Եթե մենք ազգաստ արտուն չենք, չենք գիտակցում, որ մենք մեկ մարմին ենք, ինչպես կարող ենք մարմնի մի անդամ գդրել և գցել։ Կամ քեզի ինչ է նշանակել հայ Աստված, այդ մարմնի մեջ որ դեղն ես դու, դու իմացիք ու դեղըդ և ընդեղ այդտեղ կանգնի։ Մենք պետք է որ ազգաստ լինենք, մեր դեղը պետք է որ մենք իմանանք ամենս էլ։ Ուրեմ կարևոր է զգաստ լինել հոգևոր կյանքի մեջ։ Ճշմարտապես պետք է անձնաճանաչ լինենք եղբայրներ և քույրեր իրարու նկատմամբ։ Իրարու վրա միևնույն խորուրդը ունենալ և իրարու հետ միևնույն խորուրդը ունենալ բոլորովին ինքնաբերաբար ստացվող դա մի բան է։ Եթե մենք իրարու վրա նույն խորուրդը ունենանք, անգերձությամբ, հիմա աշխարային բաների մեջը գիտենք, բոլորս էլ աշխարից ենք եկել, չէ։ Կհավաքվեն իրար հետ, ուրախություն, դոնախմբություն կանեն, ջան կասեն, ջան կլսեն, իրար հետ գժպտան, բայց իրենց մտքի մեջից կեղձավորություն կա, կհայոյեն էլ, կնախանձեն էլ, ամեն ինչ էլ կանեն։ Ո՞վ է տեսնողը իրանց, իրենք Աստված մասած չեն ճանաչում։ Նույնիսկ հարազատների մեջ, մի ընտանիքի հարազատների մեջ էլ իրարու նկատմամբ բան չեն ասի, ոչ կնախանձեն։ Նույնիսկ մարդը ելավ իր եղբորը սպանեց մի հատ տունի համար։ Ուրեմն, եթե մենք իրարու վրա միևնույն խորուրդը ունենանք, իրարու հետ էլ նույն խորուրդը մենք կունենանք, և դա ինքնաբերաբար ստացվող մի բան է։ Այստեղ մի ուրիշ համար կա ձեզի գարտամ, Ֆիլիպեցի 4-րդ գլխի առաջի համարի մեջ, կամ 3-րդ համարից կարդամ, Եվոդիայի գաղաչեմ ու Սունդիկի գաղաչեմ, սրանք եկեղեցի մեջ գործող երկու քույրեր են, որ միևնույն խորուրդը ունենան դերոչմով։ Ուրեմն, սրանք առակյալը իմացել է, խնդիրներ են ունեցել, մեկը այս բանի վարտաբերությունը ուրիշ ձևով է հասկացել, մյուսը վարտաբերությունը ուրիշ ձևով է հասկացել, և իրարու հետ գժդվել են, չեն կարողացել իրար հետ։ Նրա համար, որ իրարու վրա նույն խորուրդը չունեն, այդ է պատճառը, միայն թե ինչ աստիճանի, որ հասել ենք, նույն կանոնի համեմատ քալենք, նույն խորուրդը ունենանք,
այդտեղ վերևը 3-րդ գլխի 16 համարի մեջ է։ Օրինակ այստեղ ասում է, որ իրար արժանի եղածը, արժան եղածը, մենք մի քիչ դժվար ենք հասկանում, արժանի եղածը, ինչ է մեզ արժանի եղել, Հիսուս Քրիստոսը, իմաստություն, արդարություն, սրբություն և փրկություն եղավ մեզի, անարակպորտին ասեց, անարժան եմ, մենք եկանք անարակպորտի մեզ, ասեցինք անարժան ենք, բայց մեզի արժանիք եղավ Քրիստոսով, ուրեմն դարբեր բան պետք չմտածենք, որպես մարմնի մեկ անդամը։ Ուրեմն իրար ուրա միևնույն խորհուրդը ունենալ և իրարու հետ միևնույն խորհուրդը ունենալ, բոլորովին ինքնաբերաբար ստացվող ոգևոր կյանք է սա։ Այսպիսիները անվաստանություն չեն կարողանել իրարու վրա, սրանք խոնարհների հետ խոնարհվում են, ինչպես որ գրված էր այդտեղ, 16 համարի մեջը, նրանք իրենց իմաստունի դեղ չեն դնում, վերջապես նրանք հաշտությամբ և սիրով հոժար կարող են միշտ մնալ իրար հետ խաղաղությունով, իրար վրա միևնույն խորհուրդը ունեցեք, անբարձրավանություն մի ենեք, հաբախոնարներուն հետ խոնարեցեք, ինքս ինքնիդ իմաստուն դեղ մի դնեք, այսպիսի պայմաններում հնարավոր է խոնարհությամբ, խաղաղությամբ իրար հետ որպես մեկ ապրել։ Վերջին մի համար էլ ասեմ, առաջին թուղթ Հովանու 4-րդ գլուխ 12 համարի մեջ է, մեկը երբեք Աստված տեսած չէ, եթե մեկս մեկ կսիրենք, Աստված մեր մեջ կբնակի։ Սերը առանց կեղձավորության թողոլա սավարակելը, չարեն զզվելով բարիին հարելով։ Ուրեմն այս էր, ինչ որ այսօր ուզում էի ասեի, որպես տնային աշխատանքի վրայով, չէ, տնային աշխատանքի վրայով, նոր տնային աշխատանք տամ, նոր տնային աշխատանք տամ, գեցեք տեսնեմ մելա, նոր տնային աշխատանք տամ ձեզի, հոմվորկ, Մատթեոսի ավետարանի 16-րդ գլուխից է, և վերջի համարը, 28 համարը, որտեղ գրված է, ճշմարիտ կսեմ ձեզի, որ հոս ներգա եղողներեն մեկ քարիները գան, որոնք մահվան համը բերի չարնեն, մինչև դեսնեն որդի մարդո թակավորությունով եկած։ Այստեղ մի քանիսը գան, ասում է, բիլի չմերնեն, մինչև Քրիստոսի գալը իր թագավորությունովը։ Հիմա քանի որ Քրիստոս դեռ չի եկել, պաստորեն այդ մի քանի հոգին ասածը դեռ չեն մերել նրան, գամրում են, 2000 տարի է։ Okay, եղավ չէ, աշխատանք, այդ չապա։